Արցախի կորուստը ինչպես ազդեց ձեր քաղաքական դիրքորոշմանը։ Ես հաջորդ օրը արեցի հայտարարություն, որ Փաշինյանը պետք է հեռանա։ Փաշինյանը մեծամտորեն չլսեց ինձ, դրանից հետո բերեց հաջորդ խնդիրները Արցախի գլխին։ Ես վստահ եմ, այն ժամանակ իր հեռանալու դեպքում մենք հիմա կունենայինք հայկական Արցախ։ Ուժեղ Հայաստան հնարավոր է առանց Արցախի։ Մենք ուժեղ Հայաստանը նայում ենք որպես բոլոր հայերի ապահով տուն, թե արցախցիների, թե սփյուռքահայության համար, դրա համար արվելու է ամեն ինչ, որ բոլորը զգան, որ ունեն ապահով տուն։ Եւ համատարած այս ագրեսիայի, արցախցիների նկատմամբ ատելության նոր ալիքի այս ֆոնին, ինչ ուղերձ ունի ազգային բարերարը իր հայրենակիցներին։ Շատ լուրջ ուղերձ ունեմ։ Պետք է ուշադիր լինել, պետք է մեկ օր շուտ ազատվել ներկայ իշխանություններից։ Պետք է չթողնենք 300,000 ադրբեջանցիների մուտքը Հայաստան։ Ես անհանգստություն ունեմ, որ Փաշինյանի պլանների մեջ կա խաղաղ Հայաստան առանց հայերի։